չեք, որ Նյումբերգյան դատավարությունը սկսեցիվ ավարտեց մեկ տարում, տեսեք էլ ինչի, ինչքան ժամանակ, մենք երկու տարի էլ չենք էլ սկսել։ Ես արդեն նշեցի, ուզում եմ նորից ընդգծել, Ռոբերտ Քոչարյանի հանդեպ տեղի ունեցող գործընթացը, ինքը քաղաքական գործընթաց է։ Ինչ են ասում այս մարդու, ասում են աղբեր, մենք ուզում էինք մարտի 1-ին Լևոն Տեր-Պետրոսյանի հետ իշխանությունը բռնազավթեինք, դու չես թողել։ Հիմա հասկանում եք, չէ՞, թե Ռոբերտ Քոչյանը արդարացվում է, այս մարդիկ դառնում են ավտոմատ հանցագործ, Լևոնն ու Նիկոլը։ Բայց ես մի հատ շատ ավելի կարևոր բան էի ուզում ասել։ Տեսեք, այս պրոցեսը, որ հիմա գնում է, չէ՞, քաղաքական վենդետաների, որը իրականացվում է Ռոբերտ Քոչյանի հանդեպ, այսօր նաև Գագիկ Ծառուկյանի հանդեպ, ունի նաև մի նորություն, մի շատ հետաքրքիր մեսիջ։ Նիկոլը փաստացի ազգային ժողովի ամբյունից հայտարարում է, որ կարելի է բարգավաճ Հայաստան կուսակցությունը փակել ընդհանրապես։ Դուք հասկանում եք, մենք ուր ենք հասել։ Ժողովրդավարական պետությունում պարլամենտի ամբյունից միտքը հնչում, որ կարելի է կուսակցություն փակել։ Այսինքն արդեն ոչ թե ժողովուրդն է որոշում, որ կուսակցությունը պետք է ընտրություններով մտնի պարլամենտ, թե չմտնի, որ կուսակցությունը, գիտեք, դա ժողովուրդը պետք է որոշի ընտրությունների ժամանակ, ինքը ժողովուրդը պետք է գնա ընտրություններում, չընտրի, ասի դուք կաշառակերների կուսակցություն եք, մենք ձեզ չենք ընտրում, բայց արդեն էլ ժողովուրդը դա էլ չի որոշում, Նիկոլն է որոշում, և ամենահետաքրքիր խնդիրը, որ ես կցանկանայի բարձրաձայնել, առհասարակ մենք որպես պետություն և ժողովուրդ երեք հարցի շուրջ պետք է պայմանավորվենք։ Սա ամենակարևոր բանն է, որ ես ուզում եմ այսօր ասել։ Որպեսզի Հայաստանը անկախ պետություն մնա, մենք պետք է երեք հարց մեկը միշտ ֆիքսենք։ Հարց առաջի. Հայաստանը ինքը որպես պետություն պետք է լինի սահմանադրական և ժողովրդավարական, թե կարա նաև լինի բռնապետական և մեկ անձի կողմից կառավարվի։ Սա շատ կարևոր խնդիր է, որովհետև տեսեք, հասարակ քաղաքացիների մեծ մասին, եթե ուշադրություն դարձրեցի, թքած ունեն Հայաստանը ժողովրդավարականա թե չէ, բռնապետականա թե չէ, Նիկոլի կամքովը աշխատում պետությունը թե սահմանադրությամբ, մարդկանց մի մեծ մասին հետաքրքրում է մի բան, իրանք լավ ապրեն, բայց իրանք, քանի որ չեն հասկանում, որ երկիրը եթե չեղավ սահմանադրական ու ժողովրդավարական, տնտեսությունը չի զարգանալու, ներդրումներ չեն լինելու ու իրանք վատ են ապրելու, մենք էլի գալի համգում ենք այն խնդրին, որ հասարակության գրագետ հատվածը, եթե դուրս չեկավ ու չճնշեց անգրագետ հատվածին, մենք պետությունը կորցնելու ենք։ Երկրորդ, որտեղ մենք պետք է հստակ պայմանավորվենք, մենք պետք է հասկանանք անկախ Հայաստանի Հանրապետությունը, հիմա ինքը պետք լինի կապիտալիստական, թե պետք լինի սոցիալիստական կամ կոմունիստական, ինչու՞, բոլշևիկյան, դե հետ եմ ասում, հիմա տեսեք, եթե մենք պետք է լինենք կոմունիստական հասարակարգ, հարց չկա, եկեք պայմանավորվենք, բոլոր հարուստների ունեցվածքը միանգամից արգրավենք, հայտարարենք, որ Հայաստանում միայն համայնքային սեփական, հանրային սեփականության բանաձևն է աշխատում, գործարարներ չպետք է լինեն, հարուստներ ու աղքատներ չպետք է լինեն, այնտեղ ինչ-որ մեկ բանաձև տանք, գնանք առաջ։ Եթե մենք ֆիքսում ենք, որ Հայաստանը կապիտալիստական պետություն է, ապա մենք պետք է ընդունենք, որ մեզանում պետք է լինեն հարուստներ, այս հարուստները որպես կանոն իրանք կարան նաև ունենան դղյակներ, այդ դղյակների այգիներում կարան որպես կանոն նաև առույցներ կամ կոկորդիլոսներ պահեն և ունենան շքեղ ավտոմեքենաներ։ Այստեղ կառաջանա հաջորդ հարցը, ինչպես են այդ հարուստները հարստացել։ Եվ եթե այս հարցադրումը մենք ուզում ենք ունենալ, այստեղ մենք ևս պետք է լինենք անկեղծ, այսինքն մենք պետք է ֆիքսենք, որ Հայաստանում հարուստների երևի 99%-ը, չեմ ուզում ասել 100%-ը, իրանց հարստանալու ճանապարհին ոնց է լինի մի թերություն արած կունենան, մի օրենք խախտած կլինեն, և եթե մենք հետ ենք գնալու, որ հասկանանք, ով ոնց է հարստացել, կամ պետք է գնանք Լևոն Տեր-Պետրոսյանի են առաջի օրվանից հարստացածներից սկսենք գանք միջև մեր օրեր ու օբյեկտիվ, կամ պետք է հետ չգնանք, որովհետև եթե հետ ենք գնալու ընդրողաբար, ասենք սենց, Գագիկ Ծառուկյանը մեզ օգնում է, ինքը խոշոր սեփականատեր է, այլևս չի օգնում, հարձակվենք վրեն, առույցներին նկարենք, գորտերին նկարենք, բան, սա ևս հասարակ քաղաքացու համար պրոբլեմ է, ինչու, որովհետև տեսեք, այս հարուստների նկատմամբ տեղի ունեցող վենդետաները, իրանք էլի խփում են Հայաստանի ներդրումային իմիջին, Հայաստանի բիզնես միջավայրին, էլի ներդրումներ չեն գալու, տնտեսությունը չի զարգանան, էլի քաղաքացին վատ է ապրելու։ Եվ երրորդ պայմանավորվածության զոնա, մենք ուզում ենք Հայաստանի Հանրապետությունը լինի ազգային պետություն,
ունենա արժե համակարգ, թե մեզ մեկա։ Ինքը կարա լինի պետություն, որտեղ նորմալ է, որ երկու տղամարդ ամուսնանան, երեխա որթեգրեն, նորմալ է, որ քրիստոնեական արժե համակարգի դեմ ինչ ուզենան խոսան, եկեղեցին չհարգեն։ Այս պրոցեսների մեջ, այս երեք իմ ասած կոնցեպցիաների մեջ, եթե մենք չգանք հստակ պայմանավորվածության, մեր պետությունը չի զարգանալու։ Որն է այն կոնցեպցիան։ Հայաստանը պետք է լինի սահմանադրական իրավական պետություն, Հայաստանը պետք է ունենա ազատական շուկայական հարաբերություններ ունեցող տնտեսության մոդել, բայց ունենա սոցիալական արդարություն, եւ երրորդ, Հայաստանը պետք է լինի քրիստոնեական ազգային պետություն։ Հիմա եթե այս երեք բանաձևերը մենք չտվեցինք, Հայաստանի անկախ հանրապետությունը կործանվելու է։ Ինչու եմ օրինակ ես պայքարում Նիկոլ Փաշինյանի ու նրա թայֆայի դեմ։ Իրենք այս երեք արժե համակարգերը քանդում եւ քանդել են։ Իրենք Հայաստանը այլևս դարձրել են ոչ սահմանադրական, բռնապետական, մեկ անձի կողմից կառավարվող պետություն, Հայաստանի տնտեսության զարգացման բոլոր հեռանկարները ոչնչացրել են ընտրովի արդարադատությամբ եւ ընտրովի այսպես ով հարստացել, ոնց է հարստացել բանաձևը դնելով, եւ երրորդը, իրենք քանդում են մեր արժե համակարգը, վարկապեկում մեր քրիստոնեական հավատը եւ Հայաստանը ներդնում այնպիսի արժեքներ, որ ուղղակի խեղաթուրելու են մեր երեխաների ազգային պատկերացումները։ Ես այլ բանաձևում չունեմ։ Սա ով հասկանում է, ինքը պարտավոր է դուրս գա փողոց եւ պայքարի։ Սա էլ ասեմ ու վերջացնեմ։ Ինչու դուրս գա փողոց։ Նիկոլը փողոցով իշխանությունը բռնազավթած տղա է։ Ինքը ուրիշ լեզու չի հասկանում։ Ինքը երբ որ Գագիկ Ծառուկյանին տանում է որ կալանավորի, տեսնում է փողոցում 60,000 մարդ, ասում է լավ, թողեք, որովհետեւ պրոբլեմ կլինի։ Երբ որ տեսնում է փողոցում 1000 մարդ, ասում եմ, լավ, ժողովուրդը իր հետ չի։ Ու հիմա, քանի որ արտակարգ դրությունն էլ հարմար առիթա ինքը մցրել է, փաստացի չի կարա ժողովուրդը դուրս գա։ Ինքը հետևաբար ինչ ուզի, կարա անի։ Իսկ երբ որ արդեն ժողովուրդը արտակարգ դրությունը կհանենք, դուրս կգա, կտեսնի իր պետությունից այլևս բան չի մնացել։ Կտեսնի ինքը արդեն սոված է, իր երկիրը տնտեսապես ու բարոյապես քանդվել է, իր երկրի եւ իր հաստվող մարդկանց մեծ մասը, որոնց ինքը ասես կողից նայած խնդալով, թե ոնց են փակում, փակված են ու իր կյանքը ավելի է վատացել։ Հետևաբար մեր ժողովրդի խելացի եւ վերլուծելու կարողություն ունեցող հատվածին կոչ եմ անում ուղղակի կողքից մի նայեք, ինչպես են քաղաքականապես տգետներն ու շուստրիները կործանում մեր երեխաների պետությունը։ Հետո գլխներիդ ենք տալու բոլորը։ Օրինակ ես չունենալով անձնական շահ, այդներ պարոն Արությունյան, որ անկախ ամեն ինչից, ինչպես էիք ասել, որ Նիկոլ Փաշինյանի թորները միևնույն է։ Այո, դա հույս եմ հայտնել, դա քաղաքական պրոգնոզ է, որը կտեսնեք, որ անպայման իրականություն կդառնա։ Այո, գալու է օրը, որ Նիկոլ Փաշինյանի թորները սովորելու են Հայաստանի եւ Արցախի ազգային հերոս Ռոբերտ Քոչարյանի անունը կրող դպրոցում եւ դասագրքերից իմանալու են, որ իրանց պապը Հայաստանի պատմության ամենամեծագույն պետական հանցագործներից մեկն է։ Սա լինելու է։ Եվ այսպես ձեզ ասեմ, մենք հիմա ոչ թե պետք է սպասենք, տեսնենք սա կլինի թե ոչ, ես հստակ ասում եմ, այդ օրը գալու է։ Մենք հիմա պետք է այնպես անենք, որ այդ օրվան մոտիկացող ռիսկերը կչացնենք, որովհետև մեր պետականությունը մեր աչքի առաջ մոմի նման հալվում է, քայքայվում է։ Մենք այլևս ամբողջ աշխարհում ծաղ ու ծանաքի առարկա ենք դարձել, մարդիկ ծաղրում են մեզ։ 24-ին ինչ է սպասում, հնարավոր է, որ այն ամենայնի բան չլինի։ Ինչ լինի։ Չգնա։ Կամ այնպես կանանեն, որ հասկացնեն, որ պետք չի, որ ինքը այնտեղ լինի, եւ կապ տեսնում եք այս անպայման կգնա, եթե նույնիսկ օթային հաղորդակցությունները փակ լինեն, ոտով կգնա, որովհետեւ իրան պետքա գոնե մի կադր Պուտինի հետ, եթե ամիջական էլ չէ, գոնե մի քանի մարդ են կողմ նկար, որստեղ իրան հավատացող հասարակության շերտերին, տգետներին ինքը ցույց տա, որ ինքն ու Պուտինը հերու բարեկամներ են, որ իրան գաղափարակից ընկերներ են։ Իրան այդ մի հատ ֆոտոն է պետք, պետք է գնա այդ ֆոտոն բերի, ուրիշ բան իրան պետք չի, որովհետև վերլուծելու կարողություն ունեցող մարդիկ, եթե նույնիսկ ֆոտո տեսնան, որտեղ Նիկոլը Պուտինի գրկին է, արդեն չեն հավատա, որ ինքը Նիկոլի հետ ունի լավ հարաբերություն էր, որովհետև բոլորը այլևս հասկանում են, որ Ռուսաստանի դաշնությունը Լավրովի բերանով մեր ժողովրդին մեսիջ է ուղարկել, որ սիրելի բարեկամ հայ ժողովուրդ,
եթե դուք մեզ բարեկամ եք, ապա ձեր երկրի ղեկավար ինչու եք նշանակել մեր քաղաքական թշնամուն։ Մենք ամեն բան պարզ է, այլևս որևէ բան վերլուծելու նույնիսկ կարիք չկա։ Եթե նկատել եք, ես ավելի քիչ եմ խոսում ինչու, որովհետև եթե իմ նախորդ ելույթները երկու տարվա հանեք, ես ինչ որ տեղի ա ունենում հիմա, ես բոլորը պատմել եմ, որովհետև այլևս ամեն ինչ պարզ է, ու Նիկոլն էլ ա շատ ազնիվ արդեն, ինքը այլևս գիտեք տակից բան չի անում, որ մենք հեռախոսազրույցը լսենք, իմանանք, որ Քոչարյանի համար ասել են կբռնեք, ինքը բարձան մազգային ժողովի ամբիոն, ասում ա, չէ, պարզ է, բարձան մասմա, ԱԱՑ-ին և ոստիկանությանը հանձնարարում եմ այնպես ճնշել ինձ քննադատողներին, որ ծպտունները դուրս չգա, ու լուրջ դեմքով հաջորդները մտնում են Գագիկ Ծառուկյանի տուն ու սկսում են այնպես շնշել, որ ծպտունը դուրս չգա, այսինքն գաղտնիք էլ չի մնացել, այստեղ Նիկոլը ինքը արդեն, գիտեք են, բաց բռնապետ է, էլի, բարի բռնապետ է, ինքը թաքուն բաներ էլ չի անում, այդտեղ էլ եմ իրան հասկանում, որովհետև մտածում ու աղբեր գաղտնի է անում, հետո հեռախոսազրույցներից պարզվում էր, հենա ուղիղ կասեմ, էլի, ի՞նչ պրոբլեմ կա, այն օրը չտեսակ ազգային ժողովի ամբիոնից փաստացի ինքը ուղիղ Արման Բաբաջանյանին են գրանց ծծողին, ուղիղ ասեց, ասեց տղա ջան, մետ օրենք բերեք, բանանենք այս կուսակցությունները, փագենք ընկեր, վերջում էլ ասեց, չես լսում, քեզ իդեա եմ տալիս, այսինքն Նիկոլը արդեն բաց տեքստերով ամեն ինչ ասում է, եթե սա էլ հասարակության ինչ-որ խավա մնացել, որ չի ընկալում, ես կարամ ուղղակի մի բան ասեմ, երբ որ տեսեք ես երեք կետերը նշեցի, այո, մեր հասարակության մի հատվածին մեկը երկիրը կլինի ժողովրդավարական, երկիրը կլինի դիկտատուրայում ապրող, տնտեսությունը ինչպիսի վիճակում կլինի, ումնից ինչ կխլեն, իրան պետք է մենակ ինքը լավ ապրի, բայց քանի որ ինքը չի գիտակցում այդ լավ ապրելու ճանապարհը ինչպիսին պետք է լինի, ձերի հետ ինքը ավելի վատ է ապրելու, պետությունն էլ կորցնելու ենք, դրա համար ես կոչ էի անում խելացի հատվածին մեր ժողովրդի, ժողովուրդ իրականում երկիրը շատ ծանր վիճակում է հայտնվել, Հայաստանը դառնում է արդեն իսկապես իզգոյ պետություն ամբողջ աշխարհում և բոլորը ծիծաղում են մեր վրա, ռուսական էլիտան մեր վրա ծիծաղում է, ես իսկապես կոչ եմ անում համախմբվելու, ազատագրելու բռնազավթված իշխանությունն ու վերականգնելու սահմանադրական կարգը, այլ բանաձև չկա։ Շնորհակալություն։